Պարաբի սարսունցից դա սորինքը հետաքրքրվածանի քեզի Կյանքի ամենակարևոր որոշման համար Արտուրը 15 րոպե ուներ։ Մարզադահլիճում էր ընկերների հետ։ Ծանրամարտի մրցումներ նայելու էր գնացել։ Մեր տղեկից մեկը սով ինչ չես մասնակցել։ Սկզբից զարմացա։ Հետո գնացի ու գրեցի 15 րոպե ժամանակ կար մրցումների սկզբին։ Բասկամարտի 3 տարվա մարզումները իզուր չէին անցել։ Առաջին փորձից Արտուրը բարձրացրեց 35 կիլոգրամանոց ծանրաձողը ու իր առաջին մեդալը նվաճեց։ Ծանրամարտը ստեղ լրիվ արդեն ուրիշ աշխարհ է։ Նա ամեն օր դու պիտի մաքսիմալը 10 օր անցած օրվա վրա, թեկուզ 2 կիլո, թեկուզ 5 կիլո դու փորձես ավելանես, ավելի մաքուր հանես։ 3 տարում 3 բրոնզ։ Գլխապտույտ հաջողությունները հաշմանդամային սպորտի փառատոնում Արտուրի երազանքի միայն սկիզբն են։ Գաղտնիք չէ, յուրաքանչյուր սպորտմեն իր սրտի խորքում միշտ ունի երազանք մասնակցել օլիմպիական խաղերին։ Արտուրի հաղթանակներին ծննդյան պահից ամենաշատը մայրն է սպասում։ 88-ի երկրաշարժին տիկին ոսկեհատը երկու աղջիկներին կորցրեց։ 3 տարի անց մեծ ցավից ուշքի եկան ու ամուսնու հետ որոշեցին կրկին երեխա ունենալ։ Արտուրը մանկական ուղեղային կաթվածով ծնվեց։ Բժիշկները չէին հավատա, որ ես կարողանամ Արտուրին մեծացնել։ Նույնիսկ բժիշկները ինձ ասացին, որ Արտուրը քսալագից է, ինչ բարձրանա, քսալագի մեջ պիտի մնա, կանված պետք է լինի քսալագին։ Մենակ իմ նվատեսություն սա, որ ամեն ինչ պիտի լավ եղնի։ Նույնիսկ ես միջոցառումների ժամանակ ես թևանցուկ Արտուրի հետ կանգնել եմ երեխաների մեջ, որը իմ Արտուրը Սարդասան է, որը իմ Արտուրը Սերգե։ Հետո Արտուրը արդեն խելահաստարավ, արդեն զգացրի ինչ հիվանդություն է, ինչ բան չէ, ինքն էլ հավատես եղավ։ Ինքը հավատք ունեցավ, որ ինքը պիտի լավանա, ինքը ավացուցելու բան ուներ։ Արտուրը հոր ու մոր հետ Գյումրու նորակառույց այս թաղամաս տեղափոխվեց 1 տարի առաջ։ Նոր բնակարանը Հայաստան համահայկական հիմնադրամի Գերմանիայի տեղական մարմնի ատենապետ Ժիլբեր Մոմջյանի նվերն է։ Անցյալ տարի մայիսին Մոմջյանը եկավ, տեսավ մեր պայմանները, զարմացա, որ այդ պայմաններում Արտուրին պահում են տնակի մեջ, որ չանցավ 3 ամիս, մեզ անակնկալ մատուցեց, մեզ իսկ բնակարանը նվիրեց։ Ես սկսել եմ սենք պարավել շատ։ Արտուրի առաջին մարզիչը համակարգիչն է։ Ինտերնետում հանդիպած նոր վարժությունները փորձելու համար նրա տրամադրության տակ է ամբողջ տունը։ Ծնկներին դրված այս ծանրաձողից աշխարհում որևէ այլ տեղ հնարավոր չէ գտնել։ Միակ ծանրաձողն է աշխարհում, որ երկու կողմերը ենք տարբեր քաշեր են։ Կրանի մասը դեմ ինչ ծանր երկապներ են։ Ինքս ենք շատ հեռու է պրոֆեսիոնալ եղնելուց։ Որը մենակ մի գրծ չեն գրկում։ Բարև ձեզ։ Ծանրաձողը Արտուրին այլևս պետք չի գա, նա պարապունքները կշարունակի նոր վարժասարքերով։ Նվերը հատուկ Արտուրի համար ուղարկել է Հայաստան համահայկական հիմնադրամի ֆրանսիահայ բարերար Արման Բուլբուլյանը։ Աչքերի չես առաջ։ Չէ, առաջի պարապունքը կենեմ, նոր արդեն կզգամ։ Ամեն ինչ կա, չէ՞։ Հա, ամեն ինչ, ամեն ինչ։ Միշտ ենք մտածել եմ օլիմպիական խաղերի մասնակցելու, բայց նայ թե ես ինչով պարաբին ու կսեի ասենք ռեալ չէ էլի, ես ամեն ինչով պարաբին վերջտաս մասնակցես օլիմպիական խաղերի, հիմի ավելի խոչընդոտները քիչ եղան, ավելի ասենք մեկ հայլը մոդեցա այդ նպատակին ու մնացածը արդեն իմ ձեռքս է։ Մարզումներից բացի 26-ամյա Արտուրը որպես կամավոր աշխատում է հաշմանդամ երեխաների Փյունիկ միությունում։ Ամեն անգամ կենտրոնի երեխաներին տեսնելուց հետո չգիտի ինչ է ավելի շատ ուզում՝ օլիմպիական ոսկի նվաճել, թե իրականացնել այդ երեխաների երազանքները։ Երբ որ ես այդ երեխեքին կտեսնեմ, տեսնեմ 7, 8, 9, 10 տարեկան երեխեք, որներ կուկան Փյունիկ ու իրանց աչքերում շատ կարակ կա, բայց շատ հարցականներ կան, իրանք կկրնանան այդ ամեն ինչին հասնին, թե չէ, ու երբ որ դու ինչ որ բանով կրնաս է դերախուն օգնես, որ է դերախեն, ինչ որ մեթետև ժպիտըմ հարտնանա իրա երեսին, ուրեմն դու պարտավոր ես իմ կարծիքով անելու, որովհետև
մարդը եթե ինչ որ բան ունի, ինքը պետք է դիտի կիսը ինչ որ մեկի հետ, որ համ իրան հոգևոր բավարարություն ստանա, համ էլ դիմացին ինքը նա օգնազանի, որովհետև քո գիտեցածը 0 է, երբ որ քո գիտեցածը մենակ քեզը կծառա։ Նոր բնակարան տեղափոխվելուց հետո Արթուրը սայլակը թողել ու սկսել է քայլել ձեռնափայտերով։ Անցած ամիս մի կողմ է դրել նաև ձախ ձեռնափայտը։ Հիմա ցանկանում է աչնել ազատել, որ երազանքները երկու ձեռքով բռնի։